խաղարարներից նա ինչով դարբերվում է։ Կարծում եմ իր ոչ բանալնի լինելու։ Նորից։ Կարծում եմ իր ոչ բանալնի լինելով։ Արուսիկի հետ զրույցները գնացել են շատ հանգիստ, նորմալ, ազատ, Վերիլ! Ոնց կնգա... Հանգիստ մի լարնի, տասանքան կարաս սխանգիստ։ տասանքան կարաս սխանգիստ։ Ադուկ նամակա ուզում էք ու արգետ արգետ արգետ։ Չէ, ամ ճիշտ լավ ես։ Բահանդո, բայլանդո, ոնց է։ Ոմշ է, բաշ է լինի, ձերը սոտը կնաց, դա ոնց է։ Action! Ձմվել է 1953-ի, փոքր տարիքից, ծնողքը նկատել է կաց, առաջին անգամ լալով թեմա բացված։ Հազար եղ է։ Ձմվել է 1953-ին։ Սոնային ավելի լավ ճանաչելով, մեզ պախտ է վիճակել, սուրծել։ Սոնային ավելի լավ ճանաչելով, մեզ պախտ է վիճակել, սուրծել ժողովրդական։ Սոնայի ավելի լավ ճանաչելու, ես պախտ է վիճակել, սուրծ է պաճում կատարկյանստակ։ Մենք էլ մեր գողմից հաճորդ հյուրը նստել է մոտ է ամոտ Բարև ձեզ սիրելի հետևորդներ, այսօր ներկայացնելու ենք ձեզ մի բազմադաղանդ անձնավորության, որ Հայաստանում կայցը։ Մի ապ էով, հա? Գարիկ Բաբոյանը։ Ես գիտեմ, չեմ կանաչում։ Վիտամինի գարիկ։ Հա, մեր գարիկը։ Հա։ Ասեք, ես պատասխանեմ գարիկի մասին։ Առայժը մետ կյանճատին կամերան սկրտիներից անցնելու համար։ I'm gonna
Ձեզ ընդուրբա